ամհին ու նոր կործանված ու հավերժող քաղաքների մասին հարասպելական պատմություն։ Հազարամյակներին, օտար նվաճողներին, նենգ ու դավադիր թշնամիներին անպարտելի ժամանակի տարբեր փորձություններին դիմակայած երբեմնի մեծահզոր քաղաքներից իբրև հավերժական վկաներ մնացած քարերի պատումն է սա։ Ամեն անգամ, երբ հաստափոր գրքերում հայկական հին ու հերոսական մայրաքաղաքների մասին էպիկական պատմություններ են կընթերցում, դրանք մեզանից ժամանակային ու տարածական առումով այնքան հեռու են թվում, իսկ իրականում հաճախ դրանք մեր կողքին են ապրում։ Արմավիրի մարզն է, Հայաստանի Հանրապետությունում իր տարածքով ամենափոքր է։ Արմավիրում պատմական ու հնագիտական վայրերը շատ են։ Արմավիրցիները հպարտությամբ են հյուրերին պատմում իրենց մարզի պատմական անցյալի մասին։ Եթե Արմավիրի նույն անուն Արմավիր գյուղում լինեք եւ նույնիսկ փոքրիկ բնակչին հարցնեք գյուղի մասին, միանգամից ի պատասխան կլսեք, որ հենց այստեղ են կառուցվել Արգիշտի Խինիլի քաղաքն ու Արմավիր մայրաքաղաքը։ Գյուղի մոտ մի հսկայական բլուր է վեր խոյանում։ Բլուրնի վեր բարձրանալն այնքան էլ դյուրին չէ, հողը սահում է քարերը ոտքերի տակից փախչում, բայց այնինչ վերևում է տեսնելու համար կարելի է վերելքի դժվարությունը հաղթահարել, մի քանի անգամ ընկնել ու ոտքի կանգնել։ Այս ամենը գտնվել է տասնամյակներ շարունակվող պեղումների արդյունքում։ Ավանդությունը պատմում է, որ հենց այս տեղանքում մեր թվարկությունից առաջ 8-րդ դարում Ուրարտուի արքամենուայի որդի Արգիշտին հիմնեց իր հաղթության քաղաքներից մեկը՝ Արգիշտի Խինիլին։ Ժամանակի ընթացքում քաղաքը բարգավաճելով եւ զարգանալով մրցակցել է նույնիսկ պետության մայրաքաղաք Վանի հետ։ Հետագայում արդեն կործանված քաղաքի տեղում Երվանդունի արքաները հիմնում են Արմավիրը, որը մայրաքաղաք հրճակվելուց հետո վերածվում է պետական, ռազմական, մշակութային եւ պաշտամունքային խոշոր կենտրոնի։ Հետաքրքիր է, որ պատմահայր Խորենացին քաղաքի հիմնադրումը կապում է ոչ թե Երվանդունի արքաների, այլ մեր անվանադիր նախնի հայկ նահապետի Թոր Արամայիսի անվան հետ։ Ավանդությունը պատմում է նաև, որ քաղաքի մոտակայքում է եղել Արամանյակի սոսյաց անտառը, որից արերի տերևների սոսափյունով քրմերը գուշակություններ էին անում։ Արգիշտի Խինիլի Արմավիրի պեղումները դեռ շարունակվում են։ Ամեն տարի հնագետների մի խումբ շաբաթներ շարունակ այս բլրում է անցկացնում, շարունակելով մաքրել անհաշվելի հազարամյակների հողն ու փոշին, թերթելով մեր պատմության դեռևս չթերթված աճերն ու բացահայտելով դեռևս չբացահայտված պատմությունները։ Այստեղը, որտեղ ժամանակին միգուցե Արգիշտի արքան է զբոսնել կամ իր արագավազ ձիով սլացել, Երվանդունի արքաներն են նստավայրել, ամեն տարի դպրոցական վերջին զանգի արարողությունից հետո դառնում է գյուղի ուխտատեղին։ Մեծ կյանքի շեմին շրջանավարտներն իրենց նախնյաց հզոր քաղաք են գալիս։ Բլրի մոտ է գտնվում գյուղի սրբավայրերից մեկը՝ Ծաղկավանքը։ Ինչու է այսպես կոչվել կամ թե ինչու է սրբավայր դարձել, ոչ մեկն էլ չգիտի։ Գիտեն միայն, որ անկեղծ ու սրտաբու խաղոտքն այստեղ լսելի է Աստծուն։ Այս բարձր բլրից Արմավիրն ու հարևան մի քանի գյուղերը ձերքի ափի պես են տեսանելի։ Բերքարատակիները տարածվում են շուրջ բոլորը։ Արմավիրի մարզը Հայաստանի Հանրապետությունում հայտնի է իբրև բերք ու բարիքի երկիր։ Հողերի մեծ մասը գյուղատնտեսական նշանակություն ունի։ Այս տեղանքի բնակիչները հող մշակել են սկսել դեռևս հազարամյակներ առաջ։ Արգիշտի արքայի քաղաքի հիմնադրումը փաստող արձանագրությունում ասվում է, որ ուրարտական արքան հզոր ամրոցը կառուցելուց հետո նաև 4 ջրանցք է անցկացրել եւ խաղողի այգիներ հիմնել։ Հետագայում էլ Արմավիր քաղաքի բնակիչները արհեստների առևտրի կողքին նաև հողմշակությամբ են զբաղվել։
այս բարեբեր հողերում հասունանում են արևահամ հայկական մրգեր, օգտակար եւ համեղ բանջարեղեն, տարբեր մշակաբույսեր։ Ի դեպ ասում են, որ այսօր միայն արմավիրում է պահպանվել այն բույսը, որի արմատների վրա ապրում է ամենախոշոր ներկատու միջատը՝ առասպելական որդան կարմիրը, որից հին հայերը ստանում էին կարմիր գույնը։ Ինչպես ամենուր, այստեղ էլ աշունը տարվա ամենաբազմազբաղ շրջանն է, ամենակարևոր արարողություններից մեկի ժամանակը։ Պերքահավաքն ամիսների քրտնաճան ու արևակեզ աշխատանքի արդյունքն է։ Շատ լավ գյուղ է, համերաշ գյուղական համայնք ունենք, շատ աշխատասեր գյուղացիներ ունենք, այնինչ անում ենք, պետք է հաճույքով անենք, եթե հաճույքով չանենք, ոչինչ չի ստացվի, մենք սիրով ենք աշխատանքն անում, եւ արևն է ջերմ, եւ մարդիկ են ջերմ։ Արմավիրցիները պնդում են, որ իրենց բերքն ու բարիքն առատը եւ հրճակավոր ոչ միայն շնորհիվ բարեբեր հողի, նպաստավոր կլիմայի, այլև իրենց արմավիրցիների շնորհիվ։ Նախ եւ առաջ այստեղ հող մշակությունն ավանդական է, իսկ ինչն ամենից կարևոր է, մարդիկ հողը մշակում են սիրով, նվիրումով։ Գյուղացու տրամադրվածությունը հողը կլանում է եւ գյուղացու սերը համեղ բերքով փոխհատուցում։ Սա սրբություն է, սա այն էս միտը, ընձի որ հիմա միլիարդներ տան, դու ես իմ ինչ տեղեր տանեն, ես ետև մնա, դա հնարավոր բան չի, չէ մնա, իսա իմ տեղը սա է, իմ ծննդյան տեղը սա է, եթե ես քիչ էլ ունենամ, ընձ որ կբավարարվեմ դրանով, չեմ հետա։ Ստեփա պապիկը երբեմն օրեր, նույնիսկ շաբաթներ շարունակ իր այգուց տուն չի գնում։ Փոքրիկ տնակն իր ձեռքերով է կառուցել, այն ագարակ կոչել, ստեղծել բոլոր անհրաժեշտ պայմանները ժամանակավոր կեցության համար։ 78-ամյա պապիկն այստեղ մնում, այգին մշակում, բերքի հասունացմանը հետևում, հետո էլ բերքահավաքը կազմակերպում եւ միայն դրանից հետո է հանգիստ սրտով ագարակը թողնում եւ տուն վերադառնում։ Հաղորդման հովանավորն է Farm Credit Armenia Universal վարկային կազմակերպությունը։ ԱՆՀԴ փառաչարկ ֆերմերներին եւ կոոպերատիվներին։ Farm Credit Armenia վարկային կազմակերպությունը առաջարկում է լիզինգով ձեռք բերել 25, 28, 40, 50, 80 եւ 90 ձեռուշեզրությամբ YTO ֆիրմայի տրակտորներ եւ յուղգործիքներ ՉՓԶ-ից մրցելի գներով։ Farm Credit Armenia՝ միակ վարկային կոոպերատիվը Հայաստանում։ Ամեն օր երկու անգամ, երկու դեպքում հարավոր, այս պայտով խառն է, սենց անում ես, որ չթթվի, այնտեն, որ սկսման նստել, այն ջուրը գինի, բարսանում է վերև։ Բերքահավաքի արարողությունից հետո Ստեփա պապիկին սպասում է խաղողից, գինու և օղու ստացման սրբազան ծիսակատարությունը։ Ավանդական եղանակով ստեղծված հայկական անուշահամ գինին և օղին պատրաստ լինելուց հետո իրենց պատվավոր տեղն է զբաղեցնում Ստեփա պապի մառանում։ Սա այն վայրն է, որտեղ կարելի է մեկտեղում տեսնել Զորավար Անդրանիկին, Նիկիտա Սիմոնյանին, Ստալինին, Չերչիլին և շատ ուրիշներին, բայց ամենատպավորիչն այստեղ ոչ թե նրանք են, այլ Ստեփա պապիկի անհաշվելի թվացող գրեթե 20 տարվա պատմություն ունեցող հավաքածուն։ Որ արդեն գալիս է ծերության ժամանակաշրջանը Վանեսյանն, ինչ որ մի բան մտածում ես։ Մտածեցի Վանեսյանն, արա, ասի կայն էս պատվալը, ես մի հատ օգտագործեմ ես մի բանի համար, որ ընկերներ են, բարեկամներ են, բան են, կգան էլ չեն բարձանա վերևը, բան դե այդ բերեք, էս բերեք, այն բերեք, ստեղ ամեն ինչն է պատրաստ կլինի, մեզ համար կնստեն կվայելենք։ Կամաց, ըտենց ուրեմն իմ մտահղացումները իրականություն դարձան։
դեսա չէ, լավ է, իրոք լավ ձևա, հետում ամեն ինչը բանեցյան, սկսեցի կատարելա գործել։ Ստյոպա պապիկի բոլոր ծանոթներն ու մտերիմները գիտեն, որ նրա համար լավագույն նվերը թեկուզ դատարկ, բայց իր հավաքածուում դեռևս չեղած խմիչքի շիշն է։ Ի վերջո ոչ մի գինի, օղի և նույնիսկ կոնյակ սեփական ձեռքերով պատրաստվածին չեն հասնի։ Այնպես որ հայտնի ու անհայտ ապրանքանիշերի շշերը նոր և տնական պարունակություն են ստանում, պատվավոր տեղ զբաղեցնում մառանում։ Երբ արդեն տեսա, որ աչելուները շատ են, ուրախանում են, զարմանում են, գովում են ընձիկ, ավելի մանելա էլի, ոգևորվեցի ու սկսեցի, այտենց լավ ձևով արդեն, իսկական լավ մտքով անել ոնց որ պետք գնա։ Այնենց մարիտներ են ստեղծում, նենց բաներ են ելնում, որ սենց իրոք մարդը չուզում գնա։ Ստյոպա պապիկը վստահ է, որ ոչ միայն գինի և օղի պատրաստելը, այլև այն խմելը մի ամբողջ մշակույթ է։ Մշակույթը նաև կենացասել է։ Ճիշտ հայկական ավանդական կենասներն առակի պես ուսուցողական են, ասույթի պես իմաստուն։ Ինչ այլոց կենացնել, ոնց որ բանան էլի, նենց չես տրամադրի, որ դու այդ խմիչքը վայելես։ Ոչ թե վերցնես ու կցես, վերցնես ու կցես, եղավ, դա բան չի, նորմալ չի։ Բայց մեր ժայելները կվերցնեն, Հալդակեն, մեր լսի մերկու բարքոսը, այպալան հետի ձերծը չեն արդան, չէ դվանան, չունեն, զայլա չունեն։ Ինչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինեն գինն ու գինին։ Ստյոպա պապը համոզված է, Ֆիրդուսին չէր սխալվել, չափի մասին մոռանալու դեպքում նույնիսկ հայոց սրբազան գինին կարող է չարիքի պատճառ դառնալ։ Եթե չափը հասկացրեց, համ գինին է հաղթելու, համ գինն է հաղթելու։ Եթե չէ, երկուսն էլ չեն կարող հաղթել։ Էս ճշմարտությունը։ Անմահական գինիների համտեսից հետո շարունակեցինք զբոսնել Արմավիր գյուղում։ Գյուղը նախկինում Բորդուղոլի է կոչվել։ Պատմում են, որ հիմնադրվել է 19-րդ դարի սկզբներին և բնակեցվել է Խոյից, Վանից, Սալմաստից և այլ բնակավայրերից եկած մարդկանցով։ Հիմա գյուղը 45-46-47 պատերազմից հետո, համաշխարհային պատերազմից հետո, գաղթեցին հայերը Պարսկաստանից հիմնականում, գաղթեցին ստեղ մոտավորապես մի 20-25 տուն տնտեսություն։ Ու տեղից սկսեց բարգավաճել գյուղը։ 450 հեկտար վարելա հող ունի, ասենք Մշակովի հողատարածք ունի Արմավիր գյուղը։ Ճիշտ ազգաբանակությամբ մեծ է, բայց վարելա հողով քիչ է։ Քիչ է տարածքը վարելա հողը, բայց Արմավիր գյուղը բերի հողերի հողեր ունի, շատ բերի հողեր ունի և գյուղացիք լավ բերք են ստանում, ված չի։ Տեղից լավ կրթված մարդիկ են տվել Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությունը, գրողը տվել, լավ մանկավարժներ, ինստիտուտ, դասախոսներ տվել, շատ լավ, ասենք կրթված գյուղ էլ է, համեմատած կողքի գյուղերի։ Հակոբ Հակոբյանն ասում է, որ իրենց նախնիները գյուղի առաջին վերաբնակիչներից են եղել։ Սկզբում Աղախանյան են կոչվել իրենց տոհմի մեծ պապիկ Աղախանի անունով, հետագայում կոմունիստների ճնշումների տակ ստիպված են եղել Քյարիմյան դառնալ, իսկ անկախ Հայաստանի օրոք արդեն պապիկի հոր անունով Հակոբյան ազգանունն է ստացել։ Արմավիրցիները շատ պատվասեր են, երկրի համար օրհասական օրերին միշտ էլ զենք են վերցրել և թշնամուդ են պայքարի դուրս եկել։ Ուսում վես տարեկան Զորիկ պապն այսօր գյուղում ապրող հայրենական մեծ պատերազմի մի քանի մասնակիցներից մեկն է, մեծ հպարտությամբ ցույց է տալիս խնամքով պահած լուսանկարները, Ռուսաստանի և Հայաստանի նախագահների ստացված շնորհավորանքներն ու իր վաստակած շուքանշանները։ Շատ բան հիշողությունից ջնջվել է, բայց ապրած պատերազմն ու դրա հուշը մինչև կյանքի վերջին րոպեներն իր հետ կլինեն։ 43 թվին ինձ կանչին Վայենկոմատ, որից հետո Վայենկոմատը ասաց, «Վաղը պետք է գաս ու գնաս»։ Վեցին ու ինձ տարան, ոչ թե մենակ, շատ է, հենց տեղից 43 տվից գնացել ենք, մացար, Մասկվա, Մասկվայից արդեն նեմեցը սեզ նհանջել, չէր
Moskva mana mer 20 kilometr gravel, kuruske gravel. Ate mer havakvank nemetsi jart tavinku, nemetsa yet ganat. Արմավիրցիները շատ հարևանասեր են։ Երբեմն ավանդական դարձած սուրճ խմելու արարողությանը մասնակցում են ամբողջ փողոցի բնակչուհիները։ Տիկին Լալան ծնունդով տեղացի չէ, բայց գյուղն ու բնակիչներին, հատկապես իր հարևանուհիներին, այնքան է սիրել, որ իրեն լիարժեք տեղացի է համարում։ Մի 37 տարի ապրում եմ այս փողոցում, այս գյուղում։ Մեր հարևանները, մի սքանչելի հարևաններ, ուզմա ուրախություն լինի, տխրություն լինի, մի մարդու նման, իրար կողքի, մեկի ցավը մյուսի ցավն է, մեկի ուրախությունը մյուսի ուրախությունն է, մեկս մեկով, այսինքն նկատեցիք ինձ ձևով էին, բոլոր հիմա միտեղ սուրճ կխմեն, են մյուս տեղը, մի բան կանեն, բոլորը միասին սեր, համերա, շատ լավ հարևանություն է, ասենց հարևանություն, երևի ոչ մի գյուղերում չկա, քաղաքա բնակ մարդիկ են, ոնց որ չեն տարբերում, մի քիչ որ գյուղ անունը կա, բայց ընդհանրապես շատ լավ, լավ գյուղ է, շատ լավ գյուղ է։ Հաղորդման հովանավորն է Farm Credit Armenia Universal վարկային կազմակերպությունը։ Աննա Խդեպարաչարկ ֆերմերներին և կոոպերատիվներին։ Farm Credit Armenia վարկային կազմակերպությունը առաջարկում է լիզինգով ձեռք բերել 25, 28, 40, 50, 80 և 90 ձիաուշազրությամբ YTO ֆիրմայի տրակտորներ և գյուղգործիքներ չափազանց մատչելի գներով։ Farm Credit Armenia, միակ վարկային կոոպերատիվը Հայաստանում։ Արմավիրի մարզն իր տարածքով ամենափոքրն է, բայց մեր շինարարու ստեղծագործ ժողովուրդը կառուցել ու արարել է։ Արյունը քրտինք է թափել ամեն մի բուր հողի վրա։ Դրա համար էլ տարածքով ամենափոքր մարզի անգամ ամենափոքր գյուղում շատ բան կսովորեք։ Հետաքրքիր վայրեր կտեսնեք ու կճանաչեք, զարմանալի բարի մարդկանց կհանդիպեք։ Այսպիսին են արմավիրցիները հայկական խառնվածքով, այսինքն աշխատասեր, ստեղծող, կառուցող, իրենց անցյալով հպարտացող, բայց ավելի լավ գալիքի սպասող։